Ես թվում է արդեն երաժշտությունը եւ այս նյութը հուշ է ինչ է լինելու, լուսում ես ու հասկանում ես էլի չգիտեմ աշխարհահռչակ մեծագույն հայերի աշխատանք, որը թերևս երբեք հնարավոր չի խամրեցնել։ Հունիսի 15-ին ժամը 19:00-ին բալետ 2021, ինչպես ասում են, հիմնադրամի նախաձեռնությամբ Կարեն Դեմրճանի անվան մարզահամերգային համալիրում կկայանա Շարլ Ազնավուրի «Լա Բոհեմ» բալետի եւ Միշել Լեգրանի «Շերբուրգյան հովանոսներ» բալետի պրեմիերան։ Այս առիթով ենք հրավիրել մեր հյուրերին, ինձ թվում է շատ հետաքրքիր զրույց է մեզ սպասվում։ Այո, իհարկե, մեր հյուրերն են բալետ 2021 հիմնադրամի տնօրեն Լիլիթ Պետրոսյանը, Պարարվեստի պետական քոլեջի սան Նարեկ Ջուլհակյանը, բարև ձեզ, շնորհակալ ենք, որ մեր հյուրն եք։ Տեսանյութը հրաշալի էր, ես պատկերացնում եմ ներկայացումը ինչ կլինի, այո։ Այո։ Դե միտեղ որ կա Շարլ Ազնավուրը եւ Միշել Լեգրանը արդեն ոսկերն ավելի շատ։ Միշել Լեգրանը ինչեր ունի ստացած, էլ չգիտեմ, Էմի, Գրեմի, Օսկար, դել ինչ ու ամեն ինչ ես քանի անվան, շատ, չէ, դա պատվո լեգի բան, չէ, նախագահի կողմից է տրվում, եթե չեմ սխալվում։ Ինձ թվում է ինչքան մրցանակայինք ունի։ Դե իհարկե բնականաբար տեղին, բայց շատ սիրուն միջոցառում է, չնայած մենք մի քիչ հացրեցինք այստեղ խոսել ու գաղտնիքներ բացահայտել, բայց եկեք նախ խոսենք միջոցառումից, ինչու է Շարլ Ազնավուրն ու Միշել Լեգրանը կպել իրար։ Շարլ Ազնավուրի «Լա Բոհեմ» բալետը բեմադրվել է դեռևս 17 թվականին եւ պետք է ասեմ, որ Շարլ Ազնավուրը ներկա էր, քանի որ նախապատրաստական աշխատանքները իր հետ Ռուդոլֆ Խարաճյանը համաձայնեցրել էր ու պարզվեց, որ Ազնավուրի երաժշտության վրա ոչ մի բալետ բեմադրված չկա եւ մինչ այսօր էլ չկա, այսինքն այս բալետը, որ 15-ին ներկայացվել է, միակ բալետն է իր երաժշտության վրա եւ 17 թվականին բավականին լավ հանդիսատեսի կոմից ընդունվեց եւ որոշեցինք, որ շատ ճիշտ տարի է, որպեսզի վերականգնենք ներկայացումը։ «Լա Բոհեմ» ինքը մեկ գործողությամբ բալետ է, այսինքն 35-37 րոպե է տևում, որպեսզի երեկոն ամբողջականացնենք, մտածեցինք դեռ հլը 18 թվականից Խարաճյանը արդեն Միշել Լեգրանի հետ էլ անձամբ աշխատեցին երաժշտության ընտրությունը, սցենարի հաստատումը եւ որոշեցինք, որ հիանալի երեկո պետքա որ լինի Ազնավուր, Լեգրան եւ Խարաճյանական ադրական ոճը, որը արդեն դուք Բոհեմից տեսակ ու Շերբուրգյան հովանոցները պրեմիերայա, առաջի անգամը պետք է ներկայացնենք հանդիսատեսին։ Ես կարծում եմ, որ սա իսկապես լավ մշակութային նորություն է յուրաքանչյուր հեռուստադիտողի համար անպայման առիթ ունենալ գոնե թե գնալ լսելու այդ երաժշտությունը, որովհետև լավագույն առիթն է ընձեռված, բայց այս հետաքրքիր է Նարեկի վերաբերմունքը այս ամենին, հա, որտեղ ինքը ունի իր մասնակցությունը, քեզ համար այս անունները ինչ են առհասարակ։ Լեգրանին մինչև այս ներկայացումը բալետը ծանոթ չէի, ծանոթացա բալետից հետո իր երաժշտության տակ պարելով, երաժշտությունը լսելով, ասեմ բավականին դուրս եկավ, որովհետև ես այդպիսի երաժշտությունների սիրահար եմ, կարելի ասեմ։ Սպարելը երաժշտության տակ իր մենակ հաճույքը պատճառում։ Իսկ Շարլ Ազնավուրը? Շարլ Ազնավուրի ներկայացման մեջ ես չկամ։ Հա, դու այնտեղ չկաս։ Ինչ արտիստներ են լինելու, փորձենք հասկանալ, որովհետև հիմա շատերը նայում են տեսնում են մեր պատանի Նարեկին, ուզում են հասկանալ մոտավորապես երևի ձևաչափը, ովքեր են լինելու մեր բալետի արտիստներից այնտեղ։ Հիմնական կազմը ձևավորված է օպերայի բալետի թատրոնի բալետի արտիստներից, ում հետ մենք արդեն «Լա Բոհեմը» բեմադրելիս աշխատել ենք, չնայած բալետում կազմը անընդհատ փոխվում է, բայց «Լա Բոհեմում» գլխավոր դերակատարը Գարեգին Բաբելյանը, հենց նույն դերակատարն է, ով որ պարել է Ազնավուրի ներկայության ժամանակ, ու շատ հետաքրքիր էր դիտել Ազնավուրի նոթյակում նստած եւ Ազնավուրի կերպարը բեմի վրա, այդ իրանց էներգետիկ փոխհարաբերությունները։ Ես վստահ եմ, որ Գարեգին Բաբելյան ամսի 15-ին այդ էմոցիաները պահպանելու անպայման փոխանցելու է հանդիսատեսին զուգընկերը Նարենա Մարկոսյան եւ Շերբուրգյան հովանոցներում կլինեն Ռաֆին Գալստյան, շատ սիրված, եւ Սյուզի Փիրումյանը։ Մնացածը, ասեմ, նաև անկախ պարողները, այս ծրագրի նպատակն էր նաև անկախ պարողներին ներգրավել երիտասարդ երեխաներին, հիփ-հոփ դերասաններ կա, «Լա Բոհեմում» տեսակ հեծանիվ կա, գլաչմուշ կա, այսինքն ինքը ժամանակակից բալետ է եւ այս միջոցառման
ծրագրերի նպատակը բալետ 2021-ը, որ նախաձեռնելա, գիտեք, սա մեր համար, մեր ծնողների համար եւ մեր երեխաների համար, այսինքն բոլորի համար, մեծահասակները, ինձ թվում է շատ մեծ նոստալգիայով կլսեն Շերբուրգյան Հովհաննոցների երաժշտությունը, երիտասարդներին հետաքրքիր կլինի բեմական ձևավորումը, բեմի ձևավորումը եւ ժամանակակից պարարվեստը։ Նմանատիպ շատ կարեւոր եւ շատ գեղեցիկ ներկայացում բեմադրելը մեր այժմյան Հայաստանում, ուզում եմ հասկանալ վտանգները որն է, մարդկանց սա հետաքրքիր է թե չէ։ Մենք որ տարիքային մարդկանց հետ ենք փորձում աշխատել եւ առհասարակ մենք հետաքրքրված ենք բալետով, թե չէ։ Ես պետք է իմ փորձը ցույց տալի, որ բավականին հետաքրքրված ենք։ Կա հետաքրքրություն եւ ռիսկերի մասն էլ հեսա կխոսամ։ Հանդիսատեսը բաց է, ինքը բալետը միշտ ասվում է, որ ինքը ավելի շատ վիզուալ արվեստի նման է դիտարկում, այսինքն մենք աչքով ենք դիտում, որը հեշտ է դա սպառելը։ Ինքը երիտասարդների համար հետաքրքիր է կոնկրետ այս ներկայացումները, Խառատյանի ներկայացումները, որոնք այդ դասականի հիմքի վրա ժամանակակից մոտեցմամբ միշտ երիտասարդներ 12 տարեկանից, այսինքն հանդիսատեսի համար, մեծահասակների համար, ոնց որ ասեցի, երաժշտությունը եւ ընդհանուր առմամբ բալետի արվեստը հետաքրքիր է։ Մի քիչ ես հասկանում եմ հանդիսատեսի համար կարող անկալելի չլինի, որ մարզահամերգային համալիրում պետքա ներկայացումը լինի, բայց դա էլ գիտեք, մենք պետքա գնանք զարգացման ճանապարհով, շատ լավ է թատրոնային գործունեությունը, որ ծավալում է իր խաղացանկային ներկայացումներ ունի, բայց մեզ բազմազանությունն է պետք։ Հանդիսատեսին պետքա նոր հնարավորություններ տալ, որպեսզի ինքը նոր արվեստ տեսնի, նոր հիմա ոնց որ Ակրամ Խանի Ժիզելին ստմա շատերի համար բացահայտում էր, որ կարելի է Ժիզելի նման մեկնաբանություն անել, բայց աշխարհը զարգանում է, անընդհատ նոր ներկայացումներ են գալի եւ մեր հանդիսատեսն էլ այդ հնարավորությունը պետքա ունենա։ Իսկ համալիրը, ես դες ասեմ, 5 րոպե է բարձրանալ աստիճանների իրականում, շատ լավ, հա, քայլել։ Ես միշտ ասում եմ, շատ եւ երեկ է ճարտարապետությունը։ Այո, այդ երեկոն նվիրեք ձեզ, այդ 3 ժամը նվիրեք ձեզ, գնացեք այդ դալիճը վայելեք, դուրս եկեք այգում, Թումոյի այգին ներկայացումն է, սրճարաններ են, այսինքն մենք պետք է հասկանանք, որ երբ որ արվեստը դա ոչ թե պարսենց արագ շենք մտանք, նայեցինք դուրս եկանք, դա ձեր երեկոն է, ոնց որ ասեցի, նվեր արեք ձեր ծնողներին եւ երեխաներին։ Այդ շատ լավ է նշում Լիլիթ, իսկապես, որովհետեւ տեսեք, հիմա Նարեկ ասաց, որ մինչ այս արիքեր ունեցել հա ցանոթ լինելու Միշել Լեգանին, հիմա տեսեք, գուցե Շարլանզնավորի մասին այնքան են խոսվել, հա գիտեն, բայց արմատներով համաշխարային հայ, մենք անընդհատ իհարկե ես այսպես ցավով պիտի երևի արձանագրեմ, որովհետև մեր բոլոր աշխարհահռչակ հայերը ավաղ չեն ապրել եւ ստեղծագործել Հայաստանում եւ անընդհատ գալիս են այն մտքին, որ շատ մեծ հարց է, հա, եթե իրենք լինեին Հայաստանում, մնային Հայաստանում, իրենք կարողանային ձեռք բերել այդ ճանաչումը աշխարհով մեկ, հա, այդ համբավը, թե ոչ։ Եվ շատ դեպքերում եկեք ազնիվ լինենք եւ այդ մտավախությունը կա, որ այո, մենք մտածում ենք, որ գուցե եւ չկարողանային։ Սովետի մասշտաբով գուցե այն ժամանակ, բայց ոչ միջազգային մակարդակով։ Եվ մենք էլի խոսում ենք արմատներով երկու հայի մասին, ովքեր աշխարհահռչակ են եւ ոչ միայն աշխարհահռչակ են, այլ հեղինակություն են։ Իրանք այդ ասպարեզում ուղակի հեղինակություն են։ Արժանանալով, այո, աշխարհում յուրաքանչյուր անհատի հարգանքին, սիրուն եւ իրենց ստեղծած ժառանգությունը, այդքան թողած ժառանգությունը, ստեղծագործությունները, դրանք այն որ անհերքելի, չգիտեմ, գանձեր են, որոնք դեռ շատ երկար տարիներ, շատ երկար սերունդների համար լինելու են գուցե ինչ-որ բարձր աստիճան։ Այդ առումով ես կարծում եմ, որ մենք իսկապես բաց թողումներ ունենք, որովհետև հատկապես այն երեխաները, ովքեր այդ արվեստի մեջ են, իրենք պիտի մոտ լինեն այդ անուններին, պիտի ճանաչեն, եւ հիմա ծնողները, տեսեք, եթե հանկարծ սա լիներ դրսում Եվրոպայում, մենք էլ ասենք, վայ, բա որ մեզ հնարավորություն ընձեռվեր, լինեինք այդ քաղաքում, գնայինք այդ բալետին ներկա լինեինք, հիմա տրված է այդ հնարավորությունը, եւ իրականում պետք է անշլագ լիներ։ Պետք է, չգիտեմ, հիմա շատ է եղել այդպիսի դեպքեր, որովհետև ինչու եմ ասում Լիլիթ, շատ դեպքերում գալիս են մեզ մոտ, խոսում են պրեմիերաներից, երբ ուզում ես ասես, իսկ հրավիրատոմս կա, գան ուզում են բացարձակ տոմս չկա, վաճառված է։
այն որ մենք խոսում ենք մի պրեմիերայի մասին, որի տոմսերն արդեն վաճառված են։ Եվ այդպիսի դեպքեր շատ են լինում, բայց հիմա երբ մենք տեսնում ենք, թե ինչ աշխարհահռչակումների մասին է խոսքը, պիտի արդեն ձեր կողմից հնչեր այդ արտահայտությունը, որ ներողություն, բայց տոմսերը վաճառված են, եւ դա կլիներ իհարկե, հենց մի բան էլ կարող է համոզենք, ասենք խնդրում ենք մեկ օր էլ առիթ ունենանք, հա, գոնե մինչեւ օգոստոս վայելել։ Դե բայց դա ժամանակ կա։ Ժամանակ կա իրականում տոմս թե ունենալու եւս մեկ համերգ։ Ժամանակ կա, որ տոմսերի սպառումը այնտեղ։ Հա, ես ես ասեմ, Աստված, Բոհեմի դեպքում մենք Բոհեմը որ բեմադրեցինք 17 թվականին, հենց այդպես էլ եղել, այսինքն 3 օր էր տևում ներկայացումը դնում էինք, այն ժամանակ բալետ 2021 հիմնադրամը, համ էր հիմնադրամը, ես պրոդուկտը սարքեցի, նվիրեցի թատրոնին, եւ ամեն անգամ, երբ որ տոմսերի վաճառքը բացվում էր, ինձ թվում է մի շաբաթ չեր տևում սպառումը, իսկ հանդիսատեսը արդեն սիրել է, շատերը եկել են ու մենք մտածեցինք, որ այս հնարավորությունը նորից պետք է տրվի, իսկ ինչ վերաբերում է մեր մեծությունների մասին, ես ասում եմ, մեր համար Նարեկը շատ լավ դեսպան է, շատ լավ օրինակ է ներկայացնելու, թե ինչքան կարևոր է, ինչքան լավ ճանապարհ է հենց բալետը, լավ ճանապարհ է երեխաներին ներկայացնելու, երեխաներին ծանոթացնելու, ասեմ, որ Միշել Լեգրանի երաժշտության վրա էլ այդ մրցանակները դուք նշեցիք, հենց այդ նույն երաժշտությունը հնչելու ամսի 15-ին եւ իր երաժշտության վրա էլ բալետ չկա, այսինքն կարելի ասել, այս երեկոն բացառիկ է բոլոր առումներով ու հանդիսատեսը պետքա որ օգտվի այդ հնարավորությունից եւ իր մյուս ներկայացումները մանկական կարող են նույնիսկ մի քիչ ծանր են երեխաներին մուտք գործելու բալետային արվեստ, իսկ այս ներկայացումները ինձ թվում է արդեն փորձը կա, այնց չի բավականին, մենք այդ փորձը ունեցել ենք, դրա համար վստահ եմ, որ այդպես է լինելու է։ Ես կուզեմ իմանալ, Նարեկը առհասարակ ինչ երազանքներ ունի մասնագիտական, ուր է ուզում հասնել։ Նարեկը ուզում է հասնել Եվրոպա երազանքներով։ Որ բեմում ես ուզում ապրել։ Բեմերից կուզեի մեծ թատրոնում Ռուսաստանում օրինակ ապրել կամ Փարիզի օպերայի թատրոնում։ Իմ երազանքներից այդ ամենամեծերն են եւ սովորելու համար ես ավելի շատ կնախընտրեի Ռուսաստանում, Մոսկվայում կամ Սանկտպետերբուրգում։ Ուսումը շարունակել։ Ուսումը շարունակել։ Դե դեռ ինձ թվում է քանի տարեկան է ժամանակը, 15։ 15, հա, դες կարծում եմ արդեն եթե նպատակներ կան, վստահ եմ ճիշտ տարիքին կհայտնվես այնտեղ ու կունենաս լուրջ մրցանակներ։ Մտած Կատրին Դենյովն էլ ոսկե արմավենի ստացավ հենց Շերբուրգյան, այդտեղ ֆրանսիական ուղին արդեն Նարեկ ջան ստացել էս, կարելի ասել։ Դե այնտեղ հիմա որտեղ դու այս տարիքում, հա, արդյունես ներգրաված լինելու, դա իսկապես եւ մեծ պատիվ է եւ գեղեցիկ ճաշակի նաեւ դրսեւորում է ու դեքո բախտը բերել է, որ դու կարող ես արդյունք ունենալ լսելու այդ տեսակերաժշտություն եւ դրա մեջ ստեղծագործել։ Մենք կարող ենք լսենք, անցնենք առաջ, իսկ դու շարունակում ես այդտեղ ստեղծագործել ու Աստված էլի հանդիպես, ասում է Իշտոյանը վիդիլ, ինք արդեն կրողնա դառնում այդ արվեստի ու ես շատ կուզենամ, բացի Նարեկից, մենք բեմի վրա ունենալու ենք նաև 10 տարեկան Անիին Շերբուրգյան հովանոցներում, երևի տեսակ, ինքն էլ հանդես կգա նաև գեղարվեստական գիմնաստիկայի տարերով, նենց որ թե աղջիկների համար, թե տղաների համար շատ լավ երեկո ալինելու, այսինքն ընտանեկան երեկո անցկացնելու համար շատ լավ առիթ է, այո։ Նարեկ, առիթ ունեցել ես տեսնել նայելու ֆիլմը, որտեղ Կատրին Դենյովն է։ Հələ ոչ։ Դե լավ, առաջարկում եմ մի օր մի երեկո սուժեն կարդացել եմ, բայց լավոր ֆիլմը չեմ դիտի։ Ոչինչ, Ջարդ կունենաս տեսնելու։ Նարեկը մեզ հյուրընկալվել է այստեղ։ Չէ, ես եթե չեմ խանգում, առաջին անգամ է Նարեկը մեզ հյուրընկալվել։ Կամել ներկայացման մեջ եմ տեսել։ Կարող է, Նարեկը բավականին հա ընկրկված է։ 10 տարի։ 10 տարի։ Առհասարակ ո՞նց է, չգիտեմ, այդ քո ցանկությունն է եղել, թե մենակ մաման է ստիպել։ Չէ, ու դուս մեջ հենց բալետ արել։ Եկեք մեր ցավոտ կողմից խոսանք, Նարեկ, երբ որ քո ընկերների հետ շփվում ես, իրենք ո՞նց են վերաբերվում, որ դու կարող ես ու կարողանում ես դու վարակել իրանց դեպի արվեստ, դեպի մշակույթ, քո ներկայացումներին հրավիրել, իրենք կարողանում են այդ բակային, այդ մի քիչ ավելի չարաճճի վիճակից տեղափոխվել, մի քիչ ավելի ներկայացում, ավելի ուրիշ խորհրդավոր գեղեցիկ աշխարհ։ Իրանք արդեն վարակված են, որովհետև իմ կարելի ասել բոլոր ընկերները իմ դպրոցից են։ Իսկ ով որ իմ դպրոցից չի, էլի գնում է Փարի ուրիշ տեղ, օրինակ մեր Նարեկ անսամբլում։
բոլորը պարում են։ Բայց ասա, որ բալետը մի քիչ ավելի շատ ժամանակ է ոնց որտեղ խլում կյանքից, հա՞, ունենալու, իսկ այն ինչ որ հեղինակություն քեզ համար հայտնի մեկը բալերոն, որ դու, չգիտեմ, ուզում ես նմանել նրան, ով է։ Եթե հներից ասենք Բարիշնիկովը, իսկ եթե հիմա որ հլը պարում է Վասիլև։ Դե մենք քեզ մաղթում ենք, որ դու իրականում կարողանաս հատել այդ բարձունքները։ Իրականում պետք է նշեմ, որ Ռուդոլֆ Խարատյանն ու Բարիշնիկովը իրար հետ են սովորել Ալեքսանդր Պուշկինի դասարանում, այսինքն ըստեղել դու ինչ-որ մի կերպ արդեն կարելի ասել կապի մեջ ես, ու եթե փորձերից զատ ժամանակ ունենաս, ինձ թվում է լիքը պատմություններ քեզ Խարատյանը կարա պատմի, նամ Նուրիևից, ամ Բարիշնիկովից, 2009 թվականին, երբ առիթ ունեցա պարոն Խարատյանից հարցազրույց վերցնելու, հիմա իհարկե լավ չեմ հիշում, ու չափազանց ծեր եմ այդքանը հիշելու համար, բայց շատ հետաքրքիր պատմություններ էր ինքը պատմում, եւ իրականում մեզ համար այդ տարիքում հատկապես նաեւ շատ մի տեսակ վեհություն էր, հա, եւ մենք հատել ենք այն ճանապարհը, որ մենք կկարողանանք նրանից հարցազրույց վերցնել, եւ իր պատմությունները շատ հետաքրքիր էին, անցած ճանապարհի առհասարակ այն բոլոր խոչընդոտների ու դժվարությունների, որովհետեւ բալետը իրականում շատ բան է տանում մարդուց, շատ աշխատանք, շատ նվիրում եւ շատ կամքի ուժ, եւ վերջի վերջո դա շատ գեղեցիկ է, հա, բայց դե ասում եմ գինն էլ տալիս ես, բայց հետո այն ինչ տանում ես անհամեմատ ավելին։ Ես ես ասեմ, Խարատյանի դեպքում դե միջազգային կարիերան եղել է, Ամերիկայում է երկար, Վաշինգտոնում է աշխատել, բայց միշտ իր միջոցառումների ու ներկայացումների բեմադրությունների մեջ, ասենց հայկական տարի ինքը միշտ պահել է, նույնիսկ որ Վաշինգտոնում ներկայացումներ անում էր, ես դե ֆոտոները, վիդեոները նայել եմ, ու մի հատ շատ ասենց հետաքրքիր բան ես պետք է ասեմ, որովհետև Շերբուրգյան հովանոցների սյուժեի մեջ կա, որ տղան գնում է բանակ, աղջիկը մնում է մենակ, ամուսնանում է ուրիշի հետ, հետո երեխաները, միևնույնն է, երեխաները այն ինչ որ իրանք չեն արել, ինձ թվում է սա շատ մեծ ասենց հետաքրքիր քիր ուղերձա, որ մենք ինչ-որ չեն կարը, մեր երեխաները պտի անեն, թեկուզ դա լինի սիրո մեջ, բայց այնտեղ մի հատ տեսարան կա զինվորական, որտեղ հիփ-հոփն էլ կա, ասենց Յարխուշտայի տարերա մցրել Միշել Լեգրանի երաժշտության տար, ինձ թվում է այդ իմաստով էլ էլի, որ դուք ասեցիք ճանապարհ բան, բայց այդ հայկականության, հայի այդ արժեքների ու այդ ոգու բանը, թե ինչպես ասենք, թե դասական բալետի պուանտի հիփ-հոփի ու յարխուշտայի համադրությունը ինձ թվում է պետքա բաց չթողնել։ Դե իմիջալուց հատկապես այն ժամանակ, հիմա որ դուք ասում եք, այ չատ, որովհետեւ ես եթե չեմ սխալվում, ինքը նոր էր եկել Հայաստան, որ մենք առիթ ունեցանք նրա հետ խոսելու, բայց այդ միաձուլումները տարբեր ոճերի ամեն մեկը չէր համարցակվում անել, այսինքն պիտի երևի թե ունենայի շատ լուրջ հիմքեր, մասնագիտական եւ մի քիչ էլ վստահություն անցած ճանապարհի, որ կարողանայի դրանք միքսել։ Այդ հիմա այդքան այսպես հայտնի է, որ մենք այդ միքսերը նույնիսկ հիմա աշխերում ենք այդ մասին։ Ես ասում եմ, բայց այդ հանգիստ երաժշտության վրա այդ բաները, ասում եմ, ես ինչ ես դու ուզում, որ հանդիսատեսը տեսնի այն, ինչ որ ինքը սպասում է տեսնել, ասում եմ, խնդիրը ամեն անգամ հանդիսատեսին տալ մի տեսարան, որ ինքը ընդհանրապես չի սպասում, հա, ասում եմ, դե ես եմ էլի հանդիսատես, ասում եմ, դե ես բոլորի մասին եմ խոսում, այնպես որ դե արվեստը ես ասում եմ, հենց դրան էլ միտված է, ամեն անգամ նախ ինքը կարողանա առաջ շարժվել, ինչպես հենց Միշել Լեգրանն էր ասում, եթե դու արվեստով ես զբաղվում, դու պարտավոր ես անընդհատ քո վրա աշխատել, հակառակ դեպքում անգամ ի վերուստ տրված տաղանդդ ուղղակի մի օր տենց կլճանա ու առաջ չի գնա։ Հիմա մենք իհարկե եւ այդ պրեմիերայի հետ կապված ձեզ հաջողություն ենք մաղթում, նարեկ հարցեր ունենանք վստահ եմ քեզ տեսնելու բեմում։ Ես եւս մեկ անգամ ուզում եմ հեռուստադիտողին հիշեցնել, խորուր տալ, չգիտեմ, հավեսի գցել, որ ապեմն առիթ ունենակ ներկա լինելու հունիսի 15-ին ժամը 19:00-ին Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում Շարլ Ազնավուրի «Լա Բոհեմ» բալետի եւ Միշել Լեգրանի Շերբուրգյան հովանոցներ բալետի պրեմիերային տեսանյութը տեսանք, շատ սիրուններ, շատ ասեմ խոստումնալից էր, եւ ես վստահ եմ, որ մինչեւ 15-ը մենք կունենանք լեպլեցուն դահլիճ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ ծափահարություններ քեզ, Նարեկ, հատկապես։ Մենք ենք շնորհակալ, որ մեր հյուրն էիք։
Սիրելի հեռուստադիտողներ, ինչպես տեսնում եք, ասում է անկախ մեր քննադատություններից ու այն վատ ֆոնից, որ կարողելի են մեր իրականության մեջ, մշակութային առումով մենք օր-օրի արդ ենք ունենում, այսպես ասած, եւ զարմանալու, եւ զարմացնելու, եւ զարմացնելու եւ իհարկե վայելելու այն պրեմիերաները, այն անունները, որոնց շուրջ այս տեսակ ներկայացումներ ու առաջարակ բեմադրություններ ու համերգային ծրագրեր են տեղի ունենում, այս ապրենք մենք, որ կարողանում ենք այդպիսի բաներ կազմակերպել.